Մենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ, Արմեն Պրես լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք առողջապահության նախարարության ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի տնօրեն Ստեփան Աթոյանին, գլոբալ հիմնադրամի ծրագրի իրականացման թիմի ղեկավար Ինեսա Ասմանգուլյանին և ՄԱԿ-ի ՄԻԱՎ ՁԻԱՀ-ի միացյալ ծրագրի հայաստանյան գրասենյակի ղեկավար Ռոզա Բաբայանին։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Ձիահի դեմ պայքարի համաշխարհային օրն է այսօր, մենք այսօր խոսելու ենք իրականացվող ծրագրերից ու ոլորտի խնդիրներից։ Խնդրեմ, պարոն Աթոյան, խոսքը ձեզ փոխանցենք, սկսենք երևի օրվա խորհրդից։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Այո, նշեմ, որ դեկտեմբերի 1-ը յուրաքանչյուր տարի նշվում է որպես ձիահի դեմ պայքարի համաշխարհային օր, և այսօր օրվա խորհրդին օրվա կոնտեքստում կներկայացնենք մեր երկրում առկա իրավիճակը, ձեռնարկվող միջոցառումները, որոնք իրականացվում են ՄԻԱՎ-ի հայտնաբերման դրա դեմ պայքարի ուղղությամբ, ինչպես նաև երևի առիթից օգտվելով հենց սկզբում նշեմ, որ ինչպես և յուրաքանչյուր տարի այս տարի նույնպես ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի շարժական կլինիկան տեղակայված կլինի Ազատության հրապարակի հարակից տարածքում, և այսօր ժամը 13:00-ից մինչև 19:00 քաղաքացիները կարող են մոտենալ մեր շարժական կլինիկա, մեր մասնագետների կողմից ստանալ անվճար խորհրդատվություն և տեստավորվել ՄԻԱՎ-ի, սիֆիլիսի, հեպատիտ C-ի կապակցությամբ։ Դրանք արագ տեստեր են և շատ արագ կարող են մարդիկ իմանալ պատասխանը տեստի, ինչը կատարվելու է նույնպես անվճար։ Քանի որ այս շարժական կլինիկան առաջին անգամ չէ Ազատության հրապարակում, ևս նախորդ տարիներին եղել է, նախորդ տարիների վիճակագրությունը ինչ է ցույց տալիս, ակտիվություն կա, մարդիկ հետաքրքրված են։ Մենք ճիշտ ասած տարես տարի նկատում ենք ակտիվության բարձրացում, մարդիկ ավելի համարձակ են դիմում, և օրինակ այս տարի հեպատիտ C-ի հեպատիտների դեմ պայքարի համաշխարհային օրվա կապակցությամբ նույնպես շատ մեծ դիմելություն ունեցանք, նախորդ տարիների համար շատ ավելի մարդ մոտեցավ մեզ, և կարծում ենք սա գնալով ավելի ազատ տենդենս ազատ կլինի, մարդիկ ավելի ազատ և անկաշկանդ կմոտենան, կստանան անհրաժեշտ խորհրդատվություն, և ակնկալում ենք այս տարի նույնպես մեծ այցելություն մեր շարժական կլինիկա։ Եվ այս հետազոտությունների հասանելիության նպատակը ո՞րն է, կանխարգելում, նշեշտադրումը։ Ոչ միայն կանխարգելում ասենք, այլ հասանելիության նպատակը նա է, որ վաղ հայտնաբերելություն է, այսպես նշենք, եթե կա վարակ, ապա շատ ավելի կարևոր է դա վաղ հայտնաբերել և համապատասխան բուժական միջոցառումներ ավելի վաղ ձեռնարկել, խուսափելու համար հնարավոր բարդություններից է, եթե խոսքը գնում է ՄԻԱՎ-ի մասին, ապա այս դեպքում բնականաբար որքան շուտ մարդը կծվեց բուժմանը, այսպես ասած, այնքան ավելի լավ արդյունքներ մենք կգրանցենք, իսկ օրինակ հեպատիտ C-ի առումով, ճիշտ է, այսօր օրվա խորհուրդը նվիրված է ՄԻԱՎ-ի դեմ պայքարին, բայց ներքին առիթից օգտվելով նշեմ, որ մեր երկրում գործում է ազգային ծրագիր հեպատիտ C-ի էլիմինացիայի, այսինքն վերացման, և այն բոլոր մարդիկ, ում մոտ հայտնաբերվում է հեպատիտ C, կարող են դիմել ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոն և ստանալ անվճար բուժում պետ պատվերի շրջանակներում, նրանց տրամադրում է դեղորայքը, դիագնոստիկ բոլոր միջոցառումները, սա նպաստում է հեպատիտ C-ի վաղ հայտնաբերմանը, բուժմանը և բնականաբար հետագա շատ լուրջ բարդությունների կանխարգելմանը։ Շնորհակալ եմ, խնդրեմ Տիկին Բաբայան, օրվա խորհրդի հետ կապված ՄԱԿ-ը ինչ կարգախոս է սահմանել այս անգամ։ Բարձրախոսները պիտի խնդրեմ ձեր ուղղությամբ, այս մեկներ, եթե կարելի փոխանցեք։ ՄԱԿ-ի ՄԻԱՎ ՁԻԱՀ-ի միացյալ ծրագրի գրասենյակի անունով շնորհակալություն եմ հայտնում այսօր այստեղ գտնվելու համար և հրավերի համար, և պետք է նշեմ, որ այո, ամեն տարի ՄԱԿ-ի ՄԻԱՎ ՁԻԱՀ-ի միացյալ ծրագիրը որոշ խորհուրդ է, այսպես նախատեսում, և այս տարի մեր բարձրաձայնում ենք և կարևորում ենք համայնքային կազմակերպությունների դերը ձիահի դեմ պայքարի գործում, և դա պատահական չէ, երբ որ մենք տեսնում ենք համաճարակները, որոնք ցավոք սրտի գլուխ են բարձրացնում վերջին տարիներին, և գնահատում ենք ու տեսնում ենք թե ձիահի դեմ պայքարում, թե մյուս համաճարակների դեպքում համայնքային կազմակերպությունները ոնց են կարողանում շատ արագ կոնսոլիդացնել ուժերը և հնարավորինս ծառայությունները մաչելի և հասանելի դարձնել համայնքներին, և այսօր լավ խորհուրդ և հնարավորություն է ևս մեկ անգամ բարձրաձայնելու և կարևորելու այդ կազմակերպությունների աշխատանքը, հավուր պատշաճի գնահատելու, և պետք է նշեմ, որ նոյեմբերի 28-ին ՄԱԿ-ի միացյալ ծրագրի կողմից հրապարակվեց տարեկան զեկույցը, որտեղ
աշխարհի բոլոր միջազգային կազմակերպությունների կողմից եւ քաղաքասարակության կողմից իրականացված աշխատանքները մատնանշվեցին եւ յուրախությունս պետք է փաստեմ, որ Հայաստանի Հանրապետության կողմից եւ իրականացված ծրագրերի շրջանակներում հասարակական կազմակերպությունների կատարված աշխատանքը եւս գնահատականի արժանացավ եւ մատնանշվեց, որքանով լավ է կապը պետական հաստատություն, առողջապահության նախարարություն, մասնագիտական կառույցների հետ եւ միջազգային կառույցների համագործակցությունը ի բարերություն այն շահառուների, որոնք դրա կարիքը ունեն, եւ նաեւ այսօրը լավ հնարավորություն է ոչ միայն կարևորելու եւ գնահատելու հասարակական կազմակերպությունների աշխատանքը, բայց եւս մեկ անգամ բարձրաձայնելու եւ կարևորելու եւ միջազգային գործընկերներին եւ պետական մարմիններին հնարավորինս աջակցել այդ կազմակերպությունների կարողությունների զարգացմանը, որպիսի մենք կարողանանք հաղթահարենք ձյա եւ վերջ տանք ձյային մինչեւ 2030 թվականը։ Այն նշեցիք, որ պետք է բարձրացնել համայնքային կազմակերպությունների դերը, հա, հասարակական կազմակերպությունների դերը։ Ինչ չի արվում հիմա, որ դուք նշում եք պետք է բարձրացնել դերը, այսինքն ինչ պետք է անեն իրենք։ Իուրախություն Հայաստանի Հանրապետության եւ մեզ, պետք է նշեմ, որ առողջապահության նախարարությունը եւ միջազգային կազմակերպությունները այս հարցում գաղափարապես համահունչ են գործում եւ նույնը փաստում են նաեւ մեր համատեղ ջանքերով եւ երկարատև աշխատանքի արդյունքում երկրի կողմից ընդունված ջահի դեմ պայքարի ռազմավարությունը, ազգային ռազմավարությունը, որը իր մեջ ներառում է միջազգային գլոբալ ռազմավարության բոլոր այն մոտեցումները, որոնք մենք կարևորում ենք, եւ արդեն իսկ մեր գործընկեր կառույցների հետ գլոբալ հիմնադրամի աջակցությամբ եւ ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի կողմից հասարակական կազմակերպությունները իրականացնում են այդ ծրագրերը մեր երկրում, եւ անգամ կարող եմ ասել, որ տարածաշրջանում մենք որոշակի առաջադեմ տեղ ենք զբաղեցնում այդ ծառայությունների մատուցման արդյունավետության գնահատման տեսանկյունից, ինչը շատ ողջունելի է։ Այնուամենայնիվ, այսօրը ոչ միայն նրա համար է, որ մենք բարձրաձայնենք մեր կողմից հաջողությունները, հա, որոնք մենք ունենք այս ոլորտում, բայց նաև մենք պետք է փաստենք, որ կան որոշակի խնդիրներ եւ խոչընդոտներ, թե իրավական տեսանկյունից եւ թե վերաբերմունքի տեսանկյունից, որոնք մենք պետք է շփվենք, եւ եւս յուրախություն մեզ պետք է փաստեմ, որ առողջապահության նախարարությունը ամրագրել է իր ռազմավարության մեջ այդ մոտեցումը, վերացնեն այն խոչընդոտները իրավական, եւ այս տարի եւս մեր համատեղ ջանքերով լայնածավալ փաթեթներ, նախաձեռնություններ մշակվեցին, որոնք մի շարք կյանքի են կոչվել այս պահին, մի շարք փաստաթղթերի փոփոխման եւ դաշտի կանոնակարգման ուղղությամբ դեռևս աշխատանքները շարունակվում են, որպիսի կազմակերպությունները կարողանան անխոչընդոտ ծառայությունները մոտեցնել եւ տրամադրեն շահառուներին, որոնք դրա կարիք ունեն։ Շնորհակալ եմ, խնդրեմ Տիգին Ասմանգուլյան, ներկայացրեք, թե միավի դեմ պայքարի համատեքստում ինչ աջակցություն է ստանում գլոբալ հիմնադրամը։ Այո, շնորհակալություն հրավերի համար, այս հնարավորության համար։ Փորձեմ համառոտ մի հատ հիշեցնեմ գլոբալ հիմնադրամի մասին։ Ուրեմն գլոբալ հիմնադրամը դա ֆինանսավորող կառույց է, մեխանիզմ է, որի միջոցով տարբեր երկրներ ամբողջ աշխարհում կարողանում են ստանալ աջակցություն ազգային ծրագրերի իրականացմանը, իլերումն ազգային ծրագրերի իրականացմանը, այսինքն գլոբալ հիմնադրամը աշխատում է երկրների հետ, օգնելու երկրներին այս ծրագրերի իրականացման գործում, միավ եւ տուբերկուլոզ, մալիրիա ամբողջ աշխարհով, մեր երկրում դե բարձր կենտրոնանում ենք եւ աշխատում ենք միավի եւ տուբերկուլոզի շուրջ, աշխատանքները սկսել են մեր երկրում դեռևս 2003 թվականից, եւ առողջապահության նախարարությունը որպես գլոբալ հիմնադրամի հիմնական ստացող ներգրավել է աշխատանքներում սկսած 2006 թվականից, եւ 2006 թվականից ի վեր գլոբալ հիմնադրամը ընդհանուր առմամբ մոտ 86 միլիոն ԱՄՆ դոլարի աջակցություն է
տրամադրել երկրին։ Ներկայումս ունենք գործող գրանտ, որը հաստատվել է 2021 թվականին, և այս գործող գրանտը նախատեսվում է որ կավարտի 2024 թվականին։ Այս գործող գրանտի շրջանակներում շատ արագ ներկայացնեմ, ինչ գործառույթներ են իրականացվում, բացի նրանից, որ սա ի լրում մնե ազգային ծրագրի գործառույթների իրականացմանը, նաև կատարվում են ուրեմն միավոր ապրող մարդկանց համար աջակցություն է տրամադրվում, դրա մեջ մտնում է սոցիալական, հոգեբանական, հավասարի խորհրդատվություններ, իրավաբանական խորհրդատվություններ, միավ ծառայությունների խոչընդոտների վերացման ուղղված, Հակիկին Բաբյանը նշեց դրա մասին, խարանի և խտրականության վերացում, միավի տեստավորում խորհրդատվական ծառայություններ և միավի կանխարգելմանը ուղղված ծառայություններ։ Սա այստեղ նաև հատկանշական է նշել, որ տարիներ ի վեր գլոբալ հիմնադրամի ծրագրերին, դրամաշնորներին մասնակցում է նաև պետությունը, այսինքն պետությունը ունի իր մասնաբաժինը, և եթե պատմականորեն հետ ենք նայում, տեսնում ենք, որ մասնաբաժինը գնալով մեծանում է պետության։ Մի օրինակով փորձեմ բերել, օրինակ, եթե հակառետրավիրուսային դեղերը նախկինում ձեռք էին բերվում գլոբալ հիմնադրամի աջակցությամբ, ապա հիմա պետությունը այդ բեռը վերցրել է իր վրա, և տարեց տարի մենք մտածում ենք, որ կհասնենք այն օրվան, որ եթե գլոբալ հիմնադրամը չկարողանա այլևս աջակցություն ցուցաբերել երկրին, մենք պետությունը արդեն առանց ստրեսների այդ կարողությունները, հնարավորությունները, մեխանիզմները զարգացրած կլինի ու կկարողանանք առանց գլոբալ հիմնադրամի աջակցության պետության արդեն միջոցներով պայքարենք այս հիվանդության դեմ։ Ներողություն, մի ճշտում, հիմնադրամի կողմից Հայաստանին ֆինանսական աջակցություն է միայն տրամադրվում, թե դուք օգնում եք նաև մասնագիտական կառույցների հետ կապերի հաստատման կամ մասնագիտական հարթակում։ Ֆինանսական աջակցությունը ցուցաբերվում է դրամաշնորների միջոցով, դրամաշնորների միջոցում հստակ գրված են այն գործառույթները, որոնք իրականացվում են համատեղ առողջապահության նախարարության, ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի, դե այսօրվան այդքան չի վերաբերվում, բայց թոքաբանության ազգային կենտրոնի հետ ենք աշխատում, ինչպես նաև մի շարք հասարակական կազմակերպությունների հետ, այսինքն հստակ գործառույթներ կան, որոնց մեջ մտնում են և կարողությունների զարգացումը, նկատի ունենք բուժանձնակազմի, մոնիտորինգի և գնահատման կարողությունների զարգացում։ Շատ լավ, ակնկալվում է արդյոք, որ դրամաշնորհային ծրագրի շարունակությունը հաջորդ տարի կապահովի։ Շնորհակալություն է սառցի համար էլ, մենք հենց հիմա այս պայդրությամբ գտնվում ենք հաջորդ փուլի դրամաշնորի մշակման գործընթացում, այսինքն ունենք գլոբալ հիմնադրամը մեզ տվել է այդ հնարավորությունը ևս մեկ տարի աշխատելու և դիմելու 2025-2027 թվականների դրամաշնորի համար, ներկա պահի դրությամբ ակտիվ աշխատանքներ են ընթանում և պետական կառույցների հետ և հասարակական սեկտորի հետ, որպիսի դրամաշնորային այդ փաթեթը, որը պիտի ներկայացնենք ապրիլ ամսին արդեն գլոբալ հիմնադրամին, լինի համապարփակ ու բան բաց չթողնենք, այսինքն եթե հասարակական սեկտորում էլ կան խնդիրներ, որոնք պիտի բարձրաձայնվեն, անպայմանորեն բարձրաձայնվեն ու տեղ հասնեն, այսինքն իրենց տեղը գտնեն դրամաշնորային հայտի մեջ, այդ դրամաշնորային հայտը կլինի տրամաբանական շարունակությունը այն ծրագրի, որը հիմա արդեն իսկ գործում է, և էլի կլինի ի աջակցություն մեր ազգային ծրագրի իրականացմանը։ Շնորհակալ եմ, պարոն Աթյան, պետք է խնդրեմ վիճակագրական տվյալներ ներկայացնեք։ Շատ լավ, ես նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունը միավի դեմ պայքարը սկսվել է դեռևս 1988 թվականից, և 88 թվականից ի վեր գրանցվել է միավ վարակի 5535 դեպ, իսկ այժմ ունենք միավով ապրող մարդիկ, որոնց թիվը կազմում է 4356 հոգի, սակայն նշեմ, որ անհրաժեշտ են շարունակական աշխատանքներ տարվել
եւ տարվում են այդ աշխատանքները, թե մեր կենտրոնի կողմից, թե ինչպես նշեցին իմ գործընկերները, մենք համագործակցում ենք հասարակական կազմակերպությունների հետ մեկտեղ. Նպատակը այն է, որ միավի դեպքերի հայտնաբերությունը բարձրացնենք, քանի որ ներկապային ըստ հաշվարկային թվերի, հա մոդելավորված ծրագրային հաշվարկային թվերի, միավի կարգավիճակի մասին գիտեն ընդամենը 74% մեր քաղաքացիները եւ անհրաժեշտ է մեր ջանքերը մեկ տեղել, որպեսզի այս թիվը էլ ավելի բարձրանա, քանի որ մեր նպատակն է առնվազն, որ միավի կարգավիճակ ունեցող մարդկանց 95%-ը իմանան իրենց կարգավիճակի մասին։ Եթե ավելի մանրամասն, հա, խոսենք թվերի մասին, օրինակ վերջին 1 տարվա ընթացքում մեր միասնական, հա, այսպես ասած, ջանքերի շնորհիվ ունեցել ենք նախորդ տարիների համեմատ բավականին ակտիվ աշխատանքներ եւ բավական բարձր հայտնաբերություն, եւ 2023 թվականի հունվարի 1-ից մինչեւ հոկտեմբերի 31-ը գրանցվել է միավի 421 դեպք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շրջանում եւ 61 դեպք օտարերկրյա քաղաքացիների շրջանում։ Ես ցանկանում եմ, ինչպես նշեցին իմ գործընկերները, մի անգամ եւս ընդգծել հասարակական կազմակերպությունների դերը եւս, քանի որ մենք շատ ծերտորեն համագործակցում ենք նրանց հետ, հատկապես ռիսկի, այսպես ասած, խմբում գտնվող թիրախային այս խմբերի անձանց շրջանում միավի հայտնաբերման մեզ աջակցությանը, քանի որ նրանք ակտիվորեն աշխատում են այս խմբերի հետ եւ օգնում են մեզ հայտնաբերել միավը նրանց շրջանում եւս։ Նաեւ նշեմ, ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի գործառույթները, որոնք իրականացում են այս ուղղությամբ, մեր շարժական կլինիկաները նախապես պլանավորված ժամանակացույցի այցելում են մարզեր եւ միգրանտ ընտանիքների, միգրանտների շրջանում իրականացվում են, քանի որ միգրանտները նույնպես համարվում են, հա, տիրախային խումբ, ռիսկի խմբում են գտնվում արտագնա աշխատողները, նրանց շրջանում իրականացվում են անվճար հետազոտություններ, ինչպես նշեցի, միավի, սիֆիլիսի, հեպատիտների նկատմամբ տրամադրում են անվճար խորհրդատություններ, սա նույնպես նպաստում է, այսինքն հասանելիության սրանով բարձրացում ենք, մենք ենք դիմում ընդառաջ մեր ազգաբնակչությանը, եւ նաեւ նշեմ, որ ապակենտրոնացման շնորհիվ ներկայումս Հայաստանի Հանրապետության 83 ուսուցաստատություններում հնարավոր է ստանալ միավի եւ հեպատիտների անվճար ուրեմն թեստավորում մեր քաղաքացիների համար, նաեւ ջանքեր են գործադրվում միավի ուղղությամբ նաեւ բուժման բուժական համիջամտությունների դեղերի ստացման ապակենտրոնացում, այսինքն սա նույնպես կնպաստի հասանելիության, այսինքն ջանքեր են գործադրվում, որպեսզի մարզերում մարզերի բուժկենտրոնների բազայի հիման վրա լինեն համապատասխան մասնագիտական խմբեր, ովքեր կկարողանան մեր կենտրոնից բացի նույնպես տրամադրել միավի հակառետրովիրուսային դեղամիջոցներ, այսինքն մարդիկ կարիք չեն ունենա անպայման գալ Երևան հեռավոր մարզերից, որպեսզի ստանան իրենց հասանելիք դեղորայքը եւ հսկվեն արդեն իրենց բժիշկների կողմից, բնականաբար ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի մասնագետների հետ համատեղ ուրեմն խորհրդատությունների ճանապարհով։ Թեմ ռիսկի խմբերը ներկայացնեք, թե որոնք են եւ սեռատարիքային տվյալներ, եթե ունեք, դա ներկայացնեք։ Շատ լավ, ռիսկի խմբեր, այսպես ասած, ռիսկի խումբ ասելով հասկանում ենք այն մարդիկ, ում մոտ հավանականությունը վարակի տարածման առավել մեծ է։ Ես կցանկանամ նշել մի անգամ եւս նաեւ վարակի փոխանցման ուղիները, որով եւ պայմանավորվում է այս ռիսկի խումբ ասվածը, հա։ Վարակը հիմնական վարակը փոխանցվում է սեռական ճանապարհով, ներերակային ճանապարհով եւ մորից պտղի։ Հաշվի առնելով սա, բնականաբար այն մարդիկ, ովքեր ինչ են նշում միգրանտ ընտանիքները արտագնա աշխատանքները, քանի որ արտագնա աշխատողները գնալով ավելի բարձր, միավի ավելի բարձր տարածվածություն ունեցող երկրներ, այնտեղ ավելի մեծ ռիսկի են ենթարկվում, հա, չպաշտպանված սեռական հարաբերության ճանապարհով վարակվելու, նաեւ ներերակային թմրամիջոցներ օգտագործող անձինք ունեն այս ռիսկը, եթե համապատասխան կանխարգելիչ միջոցառումները չի ձեռնարկվում, նաև կոմերցիոն սեռական ծառայություններ մատուցող անձինք, եւ ելնելով, ելեմ նշում, ելնելով միավի փոխանցման ուղիներից, որոշում են այս ռիսկի խմբեր, այսպես կոչված։ Եթե խոսենք սեռատարիքային բաշխվածությանը, ապա տարիներ շարունակ ձևավորվել է, ինչ կլորացած, այսպես ասած, թվեր ասեմ, 70-30 հարաբերակցությունը տղամարդկանց եւ կանանց, այսինքն մոտ 70% տղամարդկանց շրջանում է գրանցում եւ 30% կանանց շրջանում։ Առավել մեծ խումբը կազմում է 25-39 տարիքային խումբը, եւ ըստ մարզերի, եթե բաշխվածությունը դիտարկենք, ապա ամենաբարձր
Եթե խոսքը գնում եմ հիվանդության տարածվածության մասին, ապա մեր երկիրը ցածր տարածվածության գոտում է գտնվում. Եթե խոսքը գնում եմ միավի դեմ պայքարի, հա, մեր ցուցանիշները պետք է փաստեն, որ միջին ցուցանիշ ենք գրանցում, բայց սա միջազգային, հա, մեր գործընկերների հետ, միջազգային այլ կառույցների, այլ երկրների համեմատ, մեր թվերը 60 ցուցանիշ չենք արձանագրել, սակայն պետք է ջանքերը էլ ավելի կոնսոլիդացնենք, մեկտեղ ենք մեր գործընկերների հետ, թե առողջապահության նախարարության, թե գլոբալ հիմնադրամի, թե հասարակական կազմակերպությունների, թե ՄԱԿ-ի, որպեսզի էլ ավելի ակտիվացնենք մեր, ուրեմն, հայտնաբերելության գործընթացը, որպեսզի ավելի լավ ցուցանիշներ գրանցենք, քանի որ ՄԻԱՎ-ի առումով շատ կարևոր է, որ հնարավորինս շատ մարդիկ իմանան իրենց ՄԻԱՎ կարգավիճակի մասին, և իմացողները հնարավորինս մեծ քանակությամբ մարդիկ ընդգրկվեն բուժման, այսպես կոչված ներկայիս թիրախը դրված է 95-95-95%, այսինքն ՄԻԱՎ կրողների գոնե 95%-ը պետք է իմանան իրենց ստատուսի մասին, և իմացողների 95%-ը ընդգրկվեն բուժման մեջ, իսկ բուժման մեջ գտնվողների շրջանում գոնե առնվազն 95%-ի մոտ պետք է վիրուսի չհայտնաբերվող քանակ գրանցվի։ Ինչ ենք հասկանում ասելով վիրուսի չհայտնաբերվող քանակ, ես առիթից օգտվելով ցանկանում սա հստակ ընդգծել, որ ՄԻԱՎ-ի բուժման մեջ շատ կարևոր է անընդհատությունը և բուժման շարունակականությունը, այսինքն եթե կա բուժման անընդհատություն, շարունակականություն, ՄԻԱՎ ունեցող անձինք մշտական ռեժիմով ստանում են իրենց դեղորայքը, գտնում են բժշկական հսկողության տակ, ապա նրանց մոտ վիրուսի հայտնաբերումը ներկայիս, հա, հետազոտական մեթոդներով վիրուսը չի հայտնաբերվում, սա ինչի մասին է վկայում, որ վիրուսի քանակը այնքան ցածր է, որ մարդը դառնում է, կարելի ասել, անվտանգ իր թե սոցիալական զուգընկերոջ համար, թե առասրակ իր կյանքի առումով, նա կարող է վայելել իր կյանքը առանց որևէ բարդությունների, կյանքի որակը չի տուժում, և ՄԻԱՎ-ին բնորոշ այլ հիվանդություններ և բարդություններ չեն առաջանում, եթե միանգամևս նշում եմ, նա հստակ կցված է բուժմանը և ապահովված է նրա բուժման շարունակականությունը։ Բայց այդ ամբողջ պրոցեսը անվճար է, հետազոտումից բուժման ամբողջ ընթացքը շարունակականությունը ապահովել, բոլոր փուլերն անվճար։ Բոլոր փուլերը, առաջին հետազոտությունից մինչև ՄԻԱՎ-ի հաստատումը և բուժումը, ինչպես նշեց Տիկին Ասմանգուլյանը, եւս այ հակառետրովիրուսային պրեպարատները նախկինում մենք ձեռք ենք բերում գլոբալ հիմնադրամի աջակցությամբ, ներկայումս պետությունը այս բեռը վերցրել է իր վրա և լիովին անվճար տրամադրում է մեր ազգականությանը։ Այսինքն դուք ծառայության հասանելիության առումով կարող ենք ասել, որ լավ մակարդակի դրեն։ Բավականին լավ մակարդակի, բայց մենք էլ ավելի ջանքեր ենք ներդնում, որպեսզի նաև ապակենտրոնացման ճանապարհով ավելի հասանելի, ավելի մոտ դառնանք ազգականությանը, որպեսզի նրանք ավելի հեշտությամբ կարողանան ստանալ իրենց հասանելի դեղորայքը։ Կասեք այս պահի դրությամբ, այս ոլորտում առաջնահերթ խնդիրները որոնք են, բավական հաջողությունների մասին խոսեցիք, ինչ անելիքներ ունենք առաջիկան որոշումներով։ Հիմնական խնդիրը ես, հա, բուժական մասով արձանագրեմ, այդ խոսքս փոխանցեմ գործընկերներիս, հիմնական խնդիրը իհարկե հայտնաբերելության բարձրացումն է, որի ուղղությամբ արվում են աշխատանքներ, և բնականաբար այն մարդիկ, ովքեր գիտեն իրենց ՄԻԱՎ կարգավիճակի մասին, նրանց բուժման շարունակականության ապահովումը, որը երկուստեք, այսպես ասած, գործընթաց է, թե մարդկանց պացիենտ չասենք, մարդիկ, ովքեր ունեն ՄԻԱՎ ստատուս, իրենց կողմից պետք է լինի այդ շարունակականության ապահովումը, եւս դրա ուղղությամբ կատարվում են մեծ աշխատանքներ, թե մեր բժիշկների, թե սոցիալ-հոգեբանական խմբի, թե մեր կենտրոնի, թե հասարակական կազմակերպությունների համապատասխան մասնագետների կողմից, որովհետեւ դա մի քիչ բնորոշ է մարդկանց մենտալիտետին, որ եթե մարդը չունի, այսինքն արտաքուստ խնդիր չունի, կլինիկական դրսևորումներ չունի, մարդը մտածում է, որ դե եթե լավ եմ ինձ գում, ինչի դեղ շարունակեմ ընդունել, բայց ոչ, մի անգամ եւս ցանկանում եմ ընդգծել, որ սա շատ կարևոր է, քանի որ նման լավ ցուցանիշ, այսինքն վիրուսի չհայտնաբերվող մակարդակ, մենք կարող ենք հասնել մի միայն շարունակական դեղերի ընդունման շնորհիվ։ Հիմնական խնդիրը բուժական մասով ես սա կարձանագրեմ, եթե ինձ ուղղակի դեպի խոսք ունեն, կուզենամ ուղղակի
Cuzenam uaki hastatem paun atuania sață vor mer pahovele și când ne nicio tramadrume în ajacțiune nicio tramadrume dramașnore și șrceana acnerium, dar nu în pes uhvațe bujman sau una ca canțiune a pahovelun, inci pes naev, de pieri haitna belmane, iete, ai spus, el cu barof, dacă ar oveșat hamarot hânci, se ratac de vață nici ar gorța roitnei, vor un șauna ca cam piti, ira ca nasnez, da ira zecumne, da aș atac nehoțeli hâmberihe, da ca har germane, năpasto ca aș atac nenen, escane, ele vei avea asta lui banciunem. Ես նաև կմի անամ բնականաբար գործընկերներիս ասացին և ուղղակի կասեմ, որ նախ որ խոսում էի շեշտեցի, որ շատ կարևոր է նաև իրավական բարեփոխումների մասնավաժին ապահովել, ինչի ուղղությամբ մենք սերտ համագործակցում ենք և առողջապահության նախարարության հետ ունենք բոլոր միանման մոտեցումները և պետք է նշեմ, որ այս պահին էլ ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի հետ համատեղ ջանքեր են գործադրում և մեր ՄԱԿ-ի մեկ այլ կառույցի, հա, առողջապահության համաշխարհային կազմակերպության հետ ջանքեր են գործադրում, որպեսզի գործող չափորոշիչներ և կլինիկական ուղեցույցները վերափոխվեն և լինեն վերջին երկրին տրված վերջին ռեկոմենդացիաների, ԱՀԿ-ի վերջին տրված ռեկոմենդացիաների ներքո և մենք կարողանանք այլ ավելի արդյունավետ կազմակերպենք ածառայությունները և մի շարք այլ իրավական խոչընդոտներ, որոնք որ արձանագրում են հասարակական կազմակերպությունները իրենց օրնի բուն աշխատանքի արդյունքում, հարոների հետ, մենք փորձում ենք այդ խնդիրները վերհանել և լուծել և կարծում եմ, որ սա է մեր ամենակարևոր գույն գրավական առաջիկայում հասնելու արդյունքների, կոնսոլիդացնել մեր բոլորիս կարողությունները և կայլ արքալ լուծել այն խնդիրները, որոնք վեր են հանում, այդ թվում նաև հասարակական կազմակերպությունների կողմից։